300 000 դրամ հատուկին նշված կացայի համար եւ համակնկալ նվերներ Baxter-ի կողմից։ Ասմունտնանց 30-ի լուրերն են առաջինի ուղիղ եթերում, թարմասնելու ենք տեղեկատվությունը ընտրությունների վերաբերյալ, ավականում ընտրությունների, այսպես Երևանի ավականում ընտրությունների ժամը 17-ի դրությամբ քվեարկել է արդեն 176027 ընտրող կամ ընտրողների ընդհանուր թվի 21.36%-ը, ինչը աննախադեպացած է իդեպ 2021 թվականի խորհրդարանական ընտրություններին այդ ժամի դրությամբ մասնակցել էր ընտրողների 40.15%-ը, այսօր ժամը 14-ի դրությամբ քվեարկել էր ընտրողների թվի 13.92%-ը, աննախադեպացած է տվյալներ։ Քվեարկության մասնակիցների հիվը ժամը 12-ից սկսած 3 ժամյա պարբերականությամբ իհարկե հրապարակվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, բայց որևէ լավատեսական տվյալներ չեն փոխանցվում, ընտրացուցակներում գրանցված ընտրողների ընդհանուր թիվը 824250 է։ Ըստ վարչական շրջանների ամենաշատ ընտրողները իհարկե կան Շենգավիթ համայնքում 110780 անձ, իսկ ամենաքիչը Նուբարաշենում 8065, եւ չնայած դրան անգամ միայն Շենգավիթի ընտրողների թիվը ըստ պահին չի գնացել քվեարկության որքանով հասկանում է։ Միգրացիա եւ քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյանն է հայտնել, թե ստուգումներով ընտրացուցակներում 381 անճշտություն է հայտնաբերվել, դրանցից 229-ի դեպքում մահացած անձանց տվյալներ են եղել գրանցված, նշել է Ղազարյանը։ Ըստ նրա, Երևանի այս ընտրություններում ընտրական իրավունք ունի Հնդկաստանի 89 քաղաքացի։ Իդեպ թեման ահագին շրջանառվեց, թե արդյոք որտեղից են հայտնվել ընտրացուցակներում այսքան հնդիկներ, եւ փաստորեն պետությունը ունի դրա պատասխանը։ Ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւս իրավունք ունեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրության ժամանակ քվեարկել, եթե նրանք վերջին 1 տարին հաշվառված են տվյալ համայնքում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղար Արմեն Սմբատյանն է հայտնել, թե ովքեր քաղաքացի չեն, սակայն վերջին 1 տարին հաշվառված են, ունեն քվեարկելու իրավունք, նրանց համար անձը հաստատող փաստաթուղթ է համարվում Հայաստանի կողմից տրված կացության քարտը, եւ անձնագիրը բնավել պարտադիր չէ։ Հաշվառման փաստը նաեւ Հայաստանի քաղաքացիների համար է անհրաժեշտ։ Հիմա ընտրությունների ցուցակին, ընտրությունները անցկացվում են համամասնական ընտրակարգով, ինչպես բոլորը արդեն հասկացել են, կուսակցությունների ցուցակները գլխավորող անձինք Երևանի քաղաքապետի հավանական տեխնատուներն են։ Իհարկե, ընտրություններին մասնակցում է 13 կուսակցությունում 1 կուսակցությունների դաշինք, ես հիշեցնեմ ցանկը, հանրային ձայն կուսակցություն, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն Արդար Հայաստան, հաղթանակ, ուժահայրենյաց կուսակցություն, Հայաստանի եվրոպական կուսակցություն, ազգային առաջընթաց, հանուն սոցիալական արդարության կուսակցություն, հանրապետություն կուսակցություն, Միացյալ Հայաստան կուսակցություն, Լուսավոր Հայաստան կուսակցություն, ժողովրդավարական համախմբում կուսակցություն, ապրելու երկիր կուսակցություն եւ Մայր Հայաստան դաշինք։ Ավականում ընտրությունների քարոզարշավը մեկնարկել է օգոստոսի 23-ին, ինչպես գիտեք, ահագին ակտիվացավ եւ շարունակվել է մինչեւ սեպտեմբերի 15-ը, օրինակ իշխանականի մասով ամփոփվեց Երևանի քաղաքապետանի դիմաց մեծ երթով։ Գլխավոր դատախազությունը նախընտրական քարոզչության ընթացքում փաստացի ուսումնասիրել է 17 հրապարակում, ահազանգ արևույթ հանցանքի մասին հաղորդում 17 դեպքի վերաբերյալ ստացված արևույթ հանցանքի մասին հաղորդումների հիման վրա էլ նախաձեռնվել է 6 քրեական վարույթ։ Փաշինյանն արդեն քվեարկել է ավական ընտրություններում, ինչպես գիտեք, առավոտյան նա քվեարկել է թիվ 133 մանկապարտեզում, այն տան հարևանությամբ, որտեղ բնակվում էր մինչև վարչապետ դառնալը, եթե չեմ սխալում, Շենգավիթ համայնքում։ Լրագրողների հետ զրույցում Փաշինյանը հայտնել է, թե Հայաստանն ուշադիր հետևում է բոլոր հայտարարություններին եւ ըստ անհրաժեշտության արձագանքում է, եւ կարձագանքի խոսքը իհարկե վերաբերում է Տայիպ Էրդողանի այն հայտարարությանը, որ ինքը առաջարկում է Կրկին Հայաստանը մցնել տարածաշրջանային տրամաբանության մեջ եւ հիմա էլ քառակողմ հանդիպում կազմակերպել Հայաստանի, Ադրբեջանի, Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի ղեկավարների միջեւ, դե ինքն էլ արդեն որպես իրեն տարածային տարածաշրջանային հեգեմոն զգացող լիդեր ուզում է այս ամբողջ գործընթացը վերցնել իր ձեռքը։ Ըստ Փաշինյանի, Հայաստանի արտաքին քաղաքականությունը թափանցիկ է, Հայաստանը չի կարող արտաքին քաղաքականության վեկտորը փոխել այն իմաստով, որ արտաքին քաղաքականությունը միշտ կողմնորոշված է ըստ Հայաստանի պետական շահերի, ուսանող որ այդպես է, բայց մինչև հուսալը լսենք Փաշինյանի կարծիքը այս մասին։
մենք ուշադիր հետևում ենք բոլոր հայտարարություններին եւ մեզ առնչող բոլոր հայտարարություններին եւ ըստ անհրաժեշտության արձագանքում ենք եւ կարձագանքենք Հայաստանը տեղյակ է այդ մտադրությունը թե ոչ պան Փաշինյան Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը թափանցիկ է եւ ես չեմ կարծում թե նման ձևակերպումները տեղին են Հայաստանի Հանրապետությունը չի կարող արտաքին քաղաքականության վեկտորը փոխել այն իմաստով որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը միշտ կողմնորոշված է ըստ Հայաստանի պետական շահերի հետևաբար Հայաստանի արտաքին քաղաքականությունը միշտ ուղենշված է եւ կողմնորոշվում է եւ ելնում է Հայաստանի պետական շահերից Լավրովը մտավախություն ունի, որ Հայաստանը քշում է ռուսներին իր ձևակերպումն է արևմուտքի աջակցությամբ։ Ես գիտեք, ասել եմ արդեն, որ ես նախընտրում եմ մեկնաբանել իմ գործընկերների հայտարարությունները։ Իսկ Վլադիմիր Պուտինին այս արթիվը ինչ է գրել նամակում եւ ինչ հարցեր է քննարկել։ Նա Վլադիմիր Պուտինի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ուղված նամակում ես իրադրության մեր գնահատականն եմ ներկայացրել, այնինչ ներկայացրել եմ այս տարվա ընթացքում մեր կարծեմ 7 թե 8 հեռախոսային խոսակցությունների ընթացքում։ Ինչ կոնկրետ պատասխան ելել է։ Իրադրության գնահատականը, իրադրությունը հրապարակային, ընդհանրապես ես ձեզ ասեմ, աշխատում ենք մենք եւ ոչ թե աշխատում ենք, այդպես էլ կա։ Մեր հրապարակային եւ աշխատանքային խոսույթի բովանդակությունները իրարից շատ չեն տարբերվում։ Ինչ որ հրապարակային ասում ենք, պաշտոնական նամակները ժանրի կանոններ ունեն, տեղավորում ենք այդ ժանրի կանոնների մեջ նույն բանն ենք ասում։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը քվեարկել է հանուն բարեկեցիկ, գեղեցիկ, հարմարավետ Երևանի։ Հարցին ինչով են այս ընտրությունները տարբերվում Երևանի քաղաքապետի այլ ընտրություններից։ Երևանի նախկին քաղաքապետ, իսկ մեր օրերում Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը պատասխանել է, թե շատ ավելի քաղաքականացված, շատ ավելի սրված են հաշվի առնելով նաև արտաքին միջավայրը, լսենք։ Գաղտնիք չի։ Շատ ավելի քաղաքականացված, շատ ավելի սրված հաշվի առնելով նաև արտաքին միջավայրը, երևի դրանով եւ իհարկե մի հանգամանք էլ կա, որ դա ինչ որ ձևով ստվերում է մեզ քաղաքացիների ուշադրությունը հիմնականում հենց քաղաքային խնդիրներին դարձնելու։ Երևի սրանով։ Ես կուզեի, որ մենք իրապես ավելի խաղաղ հանգիստ միջավայրում ընտրություններ անցկացնենք եւ տեղական ընտրությունները դրանով տարբերենք համապետական ընտրություններից, բայց նաեւ քանի որ մեր մոտ ընտրական համակարգը այնպիսին է, որ համայնքային ընտրությունը ինքը քաղաքական ընտրություն է արդեն դարձել, այդ առումով երևի տարբերությունը դրանում է կայանում։ Արդեն քվեարկել են նաև վարտգործնախարար Արարատ Միրզոյանը լրագրողների հետ զրույցում էլ նա նշել է, թե սահմանային լարվածություն իհարկե պահպանվում է Ադրբեջանի այսպես այսպիսի անկանխատեսելի պահվածքի պարագայում միշտ պետք է սпасել լարվածության։ Ըստ Միրզոյանի ակտիվորեն աշխատում են բոլոր միջազգային գործընկերների հետ։ Պետք է շարունակել այսպես աշխատել, ոչ թե որ կառուցողական դաշտ գա Ադրբեջանը, որովհետև մենք վստահաբար ուզում ենք խաղաղություն, բայց ուզում ենք երկարատև խաղաղություն, ասել է Արարատ Միրզոյանը։ Միրզոյանը նշել է, թե Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ բոլոր խնդիրները պետք է քննարկվեն Լեռնային Ղարաբաղի եւ պաշտոնական Բաքվի ներկայացուցիչների միջև եւ մնացած բոլորը աշխարհում կարող են միայն աջակցող դերակատարում ունենալ, թե ու մի նկատի ունի Արարատ Միրզոյանը, գուցե այդ թվում նաեւ Ռուսաստանի Դաշնությանը որպես մեջբերեմ աջակցող դերակատար, դեռևս պարզ չէ։ Սերժ Սարգսյանը Երևանի ավականու ընտրությունների քվեարկությանը չի մասնակցելու նրա գրասենյակից հայտնել են, թե Սարգսյանը բնակվում է Զորաղբյուրում, Երևանի բնակիչ չէ։ Ռոբերտ Քոչյանը մասնակցել է ընտրություններին եւ հուսով է, որ ընդդիմադիրները լավ արդյունք կտան։ Մենք լսենք նաեւ երկրորդ նախագահին։ Հանուն փոփոխություններ են։ Հուսով եմ, որ ընդդիմադիր ներկայացված ուժերը լավ արդյունք ցույց կտան։ Այսքանով։
Վերադառնում ենք տաղավար, քաղաքացիական պայմանագրի քաղաքապետի Թեկնածուտի Իրան Ավենյանը եւս քվեարկել է եւ իհարկե անդրադարձել է նաեւ վարչական ռեսուրս օգտագործելու մեղադրանքներին, որոնք շատ-շատ էին, տեսանյութեր, լուսանկարներ, տարավոնին փաստեր, որոնք տարածվեցին հեռուստա եթերում եւ նշել է, որ եթե իրականում վարչական ռեսուրս կիրառելու ժամանակները շատ վաղուց անցել են եւ նման խնդիր չկա, լսենք Ավենյանին եւս։ Ժողովրդավար արդար ընտրություններ ենք մենք այսօր ունենալու։ Այդ վարչական ռեսուրսի կիրառումը կամ այդ մարդկանց հավաքներին վերելը որևէ տրամաբանություն չունի եւ խնդրում եմ գոնե մեղադրանքների տրամաբանությունը ինչ որ սենց այդ տրամաբանական շղթան միտեղ չկորցնեն։ Եվ սկային ցուցակներում իթե Արայիկ Հարությունյանը գրել էր, որ նախկինում ընտրություններին մասնակցում են հանգուցյալները, բայց փաստացի 229 հանգուցյալ է գրանցված եւ ճակերտավոր ասած պիտի մասնակցի թափանցիկության տեսանկյունից ընտրությունների ցուցակները բաց են եղել եւ վստահաբար կարող էին լինել նաեւ անճշտություններ, բայց նաեւ ընտրություններից հետո կարելի է ստուգել ովքեր են գնացել ընտրությունների եւ արդյոք այդ անճշտությունների հետ հանդերձ մարդիկ գնացել են եւ դիմացը ստորագրություն եք տես Հանրապետություն կուսակցության քաղաքապետի Թեկնածուն կոչի արել բոլորին մասնակցել ընտրություններին, հավաստելու հավատարմությունը Հայաստանի պետականությանը եւ Երևան համայնքին։ Արտակ Զեյնալյանը նշել է, թե կոալիցիա չեն կազմի այն քաղաքական ուժերի հետ, որոնք մտել են պայքարի մեջ որպես 5-րդ շարասյուն, որոնք մտել են պայքարի մեջ հավաքանյուն ներկայացված լինելու եւ ներկայացնելու Կրեմլյան շահերը։ Երևանի քաղաքապետի Թեկնածու Հայկ Մարությանն էլ վստահ է 50% գումարած 1 քվեն են ստանալու, այդ պատճառով էլ որևէ ուժի հետ կոալիցիա կազմելու վերաբերյալ քննարկում չի եղել։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի թեժ գծին Երևանի ավական ընտրության օրը սեպտեմբերի 17-ին ժամը 15:00-ի դրությամբ ստացվել է ընտրական գործընթացին վերաբերող 56 հեռախոսազանգ, խնդիրներից 16-ը պաշտպանի աջակցությամբ ստացել են դրական լուծում։ Պաշտպանի աշխատակազմն այսօր աշխատում է արտակարգ ռեժիմով, քաղաքացիներին տրամադրվում է իրավական խորհրդատվություն, իսկ անհրաժեշտության դեպքում իրականացվում է արագ արձագանքում։ Մայրաքաղաքի ներկայացուցչական մարմինն ընտրվում է համամասնական ընտրակարգով, սա որպես հիշեցում, այսինքն կուսակցական ցուցակներով։ Այս պրակտիկան Երևանում կիրառվում է 2009 թվականից եւ այսօր մեկնարկած ընտրություններն այս ձևաչափով 5-րդն են։ Քաղաքական կուսակցությունների եւ դաշինքների համամասնական ցուցակները գլխավորող անձինք Երևանի քաղաքապետի Թեկնածուներն են, եթե որևէ ուժ ստանա մայրաքաղաքի ներկայացուցչական մարմնում մանդատների բացարձակ մեծամասնություն 33 մանդատ, ապա նրա Թեկնածուն օրենքի ուժով, այսինքն մեխանիկորեն, կդառնա Երևանի քաղաքապետ, հակառակ դեպքում կսկսվի կոալիցիաներ կազմելու գործընթացը։ Սա շատ ուշագրավ իրավիճակ է, հաշվի առնելով նաեւ արկա տոկոսները, քվեարկության, մենք հետևում ենք իրադարձությանը եւ երեկոյան եւս ըստեյության թարմացնելու ենք։ Ավականու ընտրություններում դիտորդական առաքելությունը իրականացնում տեղական 3 կազմակերպություն՝ ականատես դիտորդը, Transparency International-ը եւ լրագրողների ասպարեզ ակումբի մասնակցությամբ անկախ դիտորդ Դաշինքը իրազեկ քաղաքացիների միավորման եւ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի մասնակցությամբ եւ ՀԱՅԿՎ նախաձեռնությունը առանձին 24 դիտորդներ գրանցված են Եվրոպայի խորհրդի տեղական եւ տարածաշրջանային իշխանությունների կոնգրեսից ու ժողովրդավարական ընտրությունների եվրոպական հարթակից։ Նաեւ դիտորդներ կան օտարերկրյա ընտրական մարմիններից ու դիվանագիտական ներկայացուցիչներից։ Անկախ դիտորդ դիտորդական առաքելությունը Երևանի ավականու ընտրություններում արձանագրել է 48 խախտում, որոնցից 4-ը հանձնաժողովի նախագահի, 21-ը վստահված անձանց, 21-ը ընտրողներին է, մնացածը անհայտ անձանց կողմից։ Առաքելության ներկայացուցիչ Դանիել Իոաննիսյանի ներկայացմամբ հիմնականում խախտումներ են եղել քաղաքացիական պայմանագիր կուսակցության, բայց նաև 1-ից ավելի խախտումներ ապրելու երկիր ուժը հայրենյաց, ազգային առաջընթաց, հանրային ձայն, հանրապետություն եւ մայր Հայաստան քաղաքական ուժերի կողմից։ 7 տեղամասային ընտրական հանձնաժողովներում դիտորդները արձանագրել են ուղղորդումներ, որոնցից 4-ը իշխանական կուսակցության կողմից, 18 ընտրատեղամասում ըստ հաղորդմամբ նկատվել են կուտակումներ։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը եւ Քվինը հետևում է ընտրությունների ընթացքին, նա 9 կոտորակ 24 ընտրատեղամասում է եղել, հանձնաժողովի նախագահից հետաքրքրվել է ընտրողների թվի, ընտրական գործընթացի վերաբերյալ, ծանոթացել ընտրատեղամասի կահավորման պայմաններին։ Դեսպանն ասել է, որ այցելել են նաև այլ ընտրատեղամասեր եւ որ ընտրական գործընթացը խաղաղ է եղել։
Ընտրությունների եւ քվեարկության վերաբերյալ լուսաբանում իրականացնելու համար հավատարմա գրվել են 40 տեղական եւ 3 օտարերկրյա զանգվածային լրատվության միջոցներ։ Քվինի իդեպ իհարկե այցելել է ընտրատեղամաս եւ հետաքրքրվել է թե ինչպես են ասում ընտրությունները, որտեղ ես պարզապես նշեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները օրինակ համեմատ Ռուսաստանի իդեաշնության ահագան ահագին տեխնիկական ու ֆինանսական միջոցները ներդրել Հայաստանում տարիներ շարունակ, որպեսզի այդ ընտրությունները անցնեն թափանցիկ, խաղաղ և առանց որևէ լուրջ միջադեպերի։ Իդեպ տարբեր հասարակական կազմակերպություններ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում իրականացնում են դիտորդական առաքելություն, որոնք դրամաշնորային միջոցներով այո հովանավորում են այդ նույն արևմուտքի կողմից։ Ինչու՞, որովհետև արևմուտքի համար անչափ կարևոր է առաջին հերթին աշխատել հասարակության հետ, ընտրողների հետ, ոչ թե իշխանությունների հետ։ Մինչդեռ Ռուսաստանի Դաշնության համար ավելի հեշտ և դյուրին է աշխատել ուղիղ իշխանությունների հետ, հաշվի չառնելով ինչ որտեղ նաև հանրային հասարակական տրամադրությունները և մոտեցումները այս կամ այն հարցի վերաբերյալ։ Հետևաբար մենք կարդում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինի այցելությունների մասին տեղամաս, բայց վստահաբար երբեք չեն կարդա Ռուսաստանի Դաշնության դեսպան, արտակարգ և լիազոր դեսպան Կոպիրկինի այցելությունների մասին, որտեղ խոշոր հաշվով ռուսական կողմին կարծես Հայաստանում ընտրությունները այդքան էլ չեն ուզում, եթե դրանք շատ ժողովրդավարական են։ Հուսանք, որ այդպես է։ Այս ժամի համար այսքանը, մենք քիչ անց կվերադառնանք տաղավար արդեն քննարկման ձևաչափով, մնացեք առաջինի ուղիղ եթերում։